ասել, որ իհարկե շատ մեծ պատիվ է, որ կուսակցությանը անդամակցելուց անմիջապես հետո ստացա իմ վաղեմի գործընկերների, իսկ հիմա նաև համակուսակցական ընկերների վստահության քվեն և ընտրվեցի կուսակցության գործադիր մարմնում։ Դիտում եմ դա որպես շատ բարձր և վստահության քվե և պատասխանատվություն, որովհետև մեր այսօրվա օրենսդրության տրամաբանության մեջ սահմանադրական բարեփոխումների հիմքով տեղի ունեցող այն խորքային փոփոխությունների համատեքստում, որին կա ենք և մասնակից ենք բոլորս, կարծում եմ, որ կուսակցական գործունեությունը ստանում է նոր, շատ ավելի խորքային իմաստ և կուսակցությունների ամրապնդումը դառնում է քաղաքական մշակույթի ձևավորման շատ կարևոր տրամաբանական բաղադրիչ մաս։ Հետևաբար շատ մեծ պատասխանատվություն եմ զգում, անդամակցելով ոչ միայն այսօր մեծամասնություն ունեցող կուսակցությանը, այլ նաև դրա գործադիր մարմնին, և ինձ համար այսօրվա ամենակարևոր խորհուրդներից մեկն այն էր, որ ես լսեցի բացարձակ միակարծություն բոլոր ելույթներում և իհարկե Հանրապետության նախագահի, Կուսակցության նախագահի խոսքում առ այն, որ պաշտպանությունը իրոք դառնում է մեր առանցքային խնդիրներից մեկը։ Ես պետք է նշեմ, որ այս պաշտոնավարման ընթացքում արդեն առիթ եմ ունեցել ազգային ժողովում բազմաթիվ քննարկումների, լինի դա բյուջետային քննարկումը կամ այնուհետև իմ կողմից առաջարկած օրենքի քննարկումը, ժամանակ հասկացա, որ պաշտպանությունը այն ոլորտն է, որտեղ մենք ունենք նաև բոլոր այլ քաղաքական ուժերի խորհրդանում ներկայացված բոլոր կուսակցությունների լիարժեք աջակցությունը և համակարծությունը, ուստի մենք ունենք շատ մեծ աշխատանք կատարելու, պետք է ասեմ, որ տրամադրված եմ շատ վճռորոշ այդ աշխատանքը արդյունավետ տեղ հասցնելու և ազգ բանակի կառուցման այդ գաղափարախոսությունը, որի մասին խոսել եմ, իրականում դառնում է բոլորիս համար առանցքային մի ուղղություն աշխատանքի, և դա նշանակում է, որ անելու ենք ամեն ինչ, որպեսզի մեր զինված ուժերը դառնան ավելի թափանցիկ, ավելի հասկանալի, ավելի հարգված բոլորի կողմից և ոչ միայն սեր զգա ժողովուրդը իր զինվորի նկատմամբ, այլ խորը վստահություն, գիտակցված խորը վստահություն մեր ողջ սպայական անձնակազմի նկատմամբ և մեր բանակի նկատմամբ առհասարակ։ Ես կարծում եմ, որ այսօրվա քննարկումները ևս մատնանշում էին, որ կարիք կա բազմաթիվ խնդիրներին մոտենալ նաև նոր տեսանկյունից, նոր մոտեցումներով։ Ես կարծում եմ, որ բոլորս ունենք աշխատանք կատարելու, գիտակցելու համար, թե նոր սահմանադրության, բարեփոխված սահմանադրության ներազդեցության ներքո կուսակցությունը ինչպես պետք է արձագանքի բոլոր այն մարտահրավերներին, որ այսօր կանգնած են մեր երկրի առջև։ Ես որևէ պաշտոն ստանձնելիս միշտ հեռու եմ եղել այն մտքից, որ գալիս եմ որևէ բան զրոյից սկսելու կամ փոխելու, նամանավանդ Հանրապետական կուսակցության պարագայում, որը ունի շատ մեծ փորձ և երկար տարիների առաջնորդության փորձ այս երկրում, ես եկել եմ աջակցելու և օգնելու այն, ինչ կուսակցությունը արել է երկար տարիներ, և կարծում եմ, որ այդտեղ ունենալու են հաջողություններ։